Քաղաքացու օրվա հետ կապված միջոցառումներին մասնակցել եք։ Գաստրո միջոցառումը, երեկոյան համերգը։ Միջոցառումներին չեմ մասնակցել, ուղղակի իմ աշխատավայրին մոտ էր, դրա համար մոտով անցել եմ, տեսել եմ։ Ակամայից, հա։ Ակամայից իհարկե։ Իսկ ո՞նց եք վերաբերում, որ այ ապրիլի 25-ին էր այդ միջոցառումը կազմակերպվել, հենց 24-ին հաջորդող օրը։ Բնականաբար լավ չեմ վերաբերվում, բայց այդ ամեն ինչը նախապատմություն ունի։ Եթե հիշում ենք, մենք 18 թվականի դեպքերն էլ են ապրիլի 24-ի շուրջ պլանավորվել ու հանգուցալուծվել, այնպես որ մեկը մյուսի պայմանական շարունակությունն է։ Այդ տեսեք, այս մասով մարդիկ երկու մասի են բաժանված, որոշները կարծում են, որ շատ էլ ճիշտ է արվել, որ այդ օրը կազմակերպվել է, որոշներն էլ ասում են կարելի էր տեղափոխել, եթե այսքան մոտ է ամսի 24-ին եղել։ Դուք փաստորեն գտնում եք, որ կարելի էր տեղափոխել։ Ես կարծում եմ, որ առհասարակ այս ամեն ինչը լավ կլիներ, որ չլիներ, արդեն ամսաթվի մասին խոսակցությունները շատ երկրորդական են։ Չէ, տանն եմ եղել։ Ցանկություն չի եղել մասնակցելու, թե։ Դե հիմա գիտեք, իշկայտի մենակ ցանկություն չի, տրամադրությունն ա պետք եւ այլն։ Տենց տրամադրություն չեք ունեցել։ Հա։ Իսկ տրամադրություն չեք ունեցել, որովհետեւ ապրիլի 25-ն էր, հա, հենց ցեղասպանության։ Դրա միգուցե դրա հետ էլ, որովհետեւ ես մի քիչ, չգիտեմ, չեմ ասում, չէի ասի, որ ես էմոցիոնալ եմ, բայց ամսի 24-ը իմ համար բավականին նենց բարդ բան է, հոգեբանական, հա, ազդեցություն։ Երկու մասի են բաժան։ Ամեն տարի։ Տեսեք, երկու մասի են բաժանվել մարդիկ, որոշները ողջունում են, որ այդ օրն է, որոշներն էլ ասում են հենց ամսի 24-ին հաջորդող օրը պետք չէր անել։ Փաստորեն դուք էլ եք գտնում, որ անտեղի էր այդ օրը, հա, կարելի էր տեղափոխել։ Կարելի էր տեղափոխել, ես ճիշտն ասած չհասկացա ինչ է 25-ին, միգուցե նախօրոք, բայց նախօրոք էլ չէր, թեև որոշել են, որ ասենք տվյալ ամսվա ինչ-որ երրորդ կիրակի օրը պիտի լինի կամ շաբաթ օր, ինչ-որ, չգիտեմ ինչի հետ էր կապված, այդ վերջին շաբաթ օրվա հետ կապված։ Հա, էլի միգուցե դրա այտենց որ համընկավ էլի։ Չէ, չէ, չեմ մասնակցել։ Ցանկություն չեք ունեցել, թե։ Չէ, ոչ թե ցանկություն, ուղղակի մի քիչ վատառողջ եմ եղել, չեմ մասնակցել, բայց սիրով կուզեի գնայի, մասնակցեի։ Ո՞նց եք վերաբերում, որ ապրիլի 24-ին հաջորդող օրը եղավ, մեծ կարծես աղմուկ եղավ դրա հետ կապված։ Ես որ մի բան չգիտեմ, չեմ կարա պատասխանեմ, բայց համենայն դեպս ես այդ իշխանությունից շատ գոհ եմ։ Խաղաղություն կլինի, ամեն ինչը կլինի լավ։ Ես լավամիտ եմ ու լավատես եմ ու ես ասում եմ, ես հարգում եմ մեր վարչապետին ու ես շատ ուրախ եմ իր այդ խաղաղություն նվիրելու, մեզ խաղաղություն նվիրելու համար։ Շատ լավ, այ տեսեք, ասում եք խաղաղություն ա նվիրում, իսկ գերիների մասով այդքան դեռ գերիներ ունենք։ Ամեն ինչ անում ա։ Փաստագրված։ Ամեն ինչ էլ անում ա ինքը։ Ես չեմ։ Բայց շարունակում են գերիները Բաքվում մնալը։ Այդպես կսի խաղաղություն լինում ա։ Ամեն ինչը հերթականությամբ կլինի ու լավ կլինի։ Չեմ մասնակցել, չեմ էլ ուզում լսեմ։ Ժամանակ չունեի։ Ժամանակ չունեի։ Իսկ ո՞նց եք վերաբերում, որ ապրիլի 25-ին կազմակերպվեց։ Ինչ ասեմ։ Ապրիլի 24-ին հենց հաջորդող օրը։ Այ մարդիկ երկու մասի են բաժանված, որոշները ողջունում են, որոշներն էլ գտնում են, որ կարելի էր տեղափոխել պայմանավորված ապրիլի 24-ով։ Դե հա, որ տեղափոխեին շատ լավ կլիներ։ Քաղաքացու օրվա հետ կապված միջոցառումներին մասնակցել եք։ Չէ։ Ժամանակ չեք ունեցել, թե ցանկություն։ Չէ, ժամանակ չեմ ունեցել։ Ցանկություն չի եղել։ Չէ։ Ցերեկվա քեֆին, երեկոյան համերգին։ Ցանկություն չի եղել, թե ժամանակ։ Ժամանակ էլ չի եղել, ցանկություն էլ չի եղել։ Իսկ ո՞նց եք վերաբերում, որ ամսի 25-ին կազմակերպվեց հենց ապրիլի 24-ին հաջորդող օրը։ Մարդիկ երկու մասի են բաժանված, որոշները գտնում են, որ ճիշտ էր, որոշները գտնում են կարելի էր տեղափոխել։ Չմասնակցելովս արդեն իսկ իմ կարծիքը ասեցի։ Ժամանակ չի եղել, թե ցանկություն։ Ժամանակ չի եղել։ Իսկ ո՞նց եք վերաբերում, որ ապրիլի 25-ին կազմակերպվեց հենց 24-ին հաջորդող օրը։ Չէր սազում, լավ չէր։ Պիտի այդ մի օրն էլ, որովհետև հաջորդ օրն էլ ենք, չէ՞, էլի գնում։ Դրա համար ճիշտ չէր, գոնե մի երկու օր հետո պիտի լինի։ Իսկ ոչ, ո՞նց եք վերաբերում, որ Չենք խրախուսում ամեն դեպքում, շատ վատ ենք վերաբերվում։ 24-ից հետո չեն գնում մարդիկ պարում, էլի շատ վատ բան էր։ Չէ, չեմ մասնակցել, որտեվ դա կոպիտ չասեմ, խեղկատակություն ա, որտեվ մի օր առաջ բան ա եղել, անուն ինչա, Եղեռնի օր ա եղել, դրանց հետո գնալ ինչ-որ կերուխում անել, դա ճիշտ չի։ Ու ասենք իմ դուրը չեկավ, վարչապետի ասաց հետևյալ արտահայտություն 3 մանեթանոց լաց։ 1.5 միլիոն հաշվի քո ազգականը, քո ազգը տակ։ Իմ համար տարբերություն չի։ Չկա իմ ազգականը, իմ ազգականը։ 1.5 միլիոն մարդ են սպանել։ Դա համար կային էլ ասել 3 մանեթանոց լաց, դա սխալ է, դա լուրջ չի։ ու իսկ ասենք այդ բանն էլ ասենք սխալ է, որ իրավունք չկա, էլի ոնց բացատրեմ, այնտեղ մարդիկ են մի օր առաջ, ասենք, էդի ամբողջ տարին պետք է դա նշվի, ես չեմ ասում լացեն, ինչ որ սև շորեր հագնեն, բայց դա ոնց ասեմ, մեր պատմության սև էջերից է։ Հետևաբար կարելի էր մի շաբաթ հետո անել, մի ամիս հետո անել։ Ուզում եմ ասեմ, ոչ թե հրապարակում հավաքվեն, ցկլը դմփլը, ցկլը դմփլը անեն հետո, էլի, դա ճիշտ չէ, էլի։ Մի քիչ մանավանդ ղեկավար, ես այտենց բան անեի, ինչ որտեղ կասեին, հա, ես ոչ մի բան եմ, բայց վարչապետը Պետական մակարդակով չեք խրախուսում ամեն։ Չէ, չէ, դա ինչ, ասենք, մի հատ նորմալ մարդուն բան անես, հարցնես, կասի հա լավ է, չէ։ Նորմալ մարդ այդ բանը չի անի, էլի։ Չէ։ Ցերեկվա քեֆին, Չէ, չեմ Ժամանակ չի եղել, թե ցանկություն։ Չէ, ժամանակ չեմ ունեցել, աշխատում եմ։ Շատ լավ։ Իսկ ո՞նց եք վերաբերում, որ ամսի 25-ին կազմակերպվեց։ Որոշները ասում են ճիշտ էր, որոշները կարծում են պետք էր տեղափոխել հենց 24-ից անմիջապես հետո։ Չէ, չեմ կարծում, որ դա սխալ էր, որովհետև սովորական պայմաններում, ասենք, եթե մի հատ դժբախտ դեպք է պատահում, հո այդ դժբախտ դեպքը մենք անդադ չենք վերցնելու, տենց գնանք։ Իսկ եթե ժամանակը թույլ տար գնայիք մասնակցելու նաև համերգին, կմասնակցեիք որպես համերգ, թե որ իշխանություններն էին կազմակերպել։ Չէ, որպես համերգ։ Այո։ Ճիշտ ասած, կողքով անցել եմ, չեմ մասնակցել։ Իսկ ժամանակը թույլ չի տվել, թե ցանկություն չի եղել։ Չէ, ժամանակ ունեի, պրոստը գործ ունեի։ Քաղաքացու օրվա հետ կապված միջոցառումներին մասնակցել եք։ Իհարկե ոչ։ Ժամանակ թե ցանկություն չի եղել։ Ամոթ է, մի օր առաջ եղեռնին էր, որ դրա խորոված է սարքը մը, ձեռս առնում է ազգին։ Տեղով ինչքան հնդիկ մնդիկ, ինչքան արաբ կա, քաղաքում են լցված։ Ես չէ, իհարկե, չէ։ Դուք էլ եք կարծում, որ կարող էին տեղափոխել օրը։ Միանշանակ։ Թեկուզ կիրակի օրը, բայց ոչ մյուս օրը։ Ամոթ է։ Չէ, ժամանակի հետ կապված չի։ Ո՞նց եք վերաբերում, որ ամսի 25-ին կազմակերպվեց այս տարի 24-ին հաջորդող օրը։ Այ կան մարդիկ կարծում են ճիշտ էր, կան մարդիկ մտածում են կարելի էր տեղափոխել մի քանի օր էլ։ Չեմ կարող պատասխանել։